ծաղրիր մի մոգեր, տանտիրոջ աչքից թաքուն, ամենոր խոհանոցից հացի թաշրանք էր կողանում։ Մկան տանկին մկնիքներ և ուտող չորս պերաններ, սա փոքրիք իր ընտանիքներ, պարտավոր էր կերակրել, տանտերերը զարմացել է, վրդովել իր առանցը, թե ինչպես է, որ այս մուկը իրենց տանն է հայտնվել, իսկ մկնիկը գողանում է, ավարով էլի տուն դարնում, ձաքերին նա կերակրում է, ընտանիքն է իր պահում, հայրիկի տանը հարգում է, նրա խոսքն են կատարում, ու մկնիկը պարծելում է, տերը իմ ընտանիքում, տանտերը նիհարում են, երբորները գիրանում, տանտերերը աշխատում են, իսկ մկները կողանում։ Մուկ հայրիկը այս պեշակը ժառանգել էր պապիկից, որ մի օր ընկավ թագարդը ճզմվեց պարանոցից, բայց այսօր նրա թոռներն են խոհանոցը գրոհում, դատարկում են պահեստները ու ավարը տուն տանում, տանտերերը խեղճանում են, երկվորները հղփանում, տանտերերը իրենց տանը երկվորին են ենթարկվում, ցեղը այս բարգավաճում է, բազմանում է շփանում, ու հսկա այն խոհանոցը աչքերին է փոքրանում, կերակուրը պակասում է, կռիվներ են բռնկվում, և արդեն այս գող մկները իրարից են գողանում, այս աղետը մեծանում է, դեռ նառնելը բարդանում, և ահա այս տանտերերը տունը թողնում են հեռանում, և ինչից սկսվեց ամենը, տես ինչով է վերջանում, երբ մոխրագուն ճաստիկ մի մուկ հացի թշրանք է գող։